Դե ինչ ասեմ, դատական պրոցեսներին գալիս ենք, մի ժամ, ժամուկես քաշում ա, հետո նոր գնում ենք, տենց էլի ամեն հինգշաբթի։ Նորմալ չի էլի, մի անգամ մեկն ա բացակա, մի անգամ մեկ ուրիշն ա բացակա, տենց նորմալ դատավարություն չի գնում։ Ձեր որդու առնչություն այս մեղադրանքին, այս գործին, ինչ Ոչ մի մեղադրանք տենց չկա, ուղղակի որ չխոչընդոտի, ինքը հիմա տնային կալանքում ա, հա, փոխել են իրա, հա։ Սա քաղաքական հետապնդում այս իշխանությունների կողմից համարում եք։ Դե տենց է, տենց ա դառնում էլի, որ ոչ մի առնչություն չունի այդ գործի հետ, հա, տենց ա դառնում, ուղղակի ինքնըստինքյան տենց ա դառնում։ Դուք հետևում եք այս երկրում տիրող իրավիճակին, այս եկեղեցու դեմ արշավին, ընդհանուր մեր քաղաքացիներից եք, հա, երկրի քաղաքական կյանքին, մթնոլորտին, ինչ կարող եք ասել, ինչ կարծիք ունեք տեղի ունեցող։ Դե Արցախը հայաթափելուց հետո ես ինչ կարծիք պիտի ունենամ, էդ էլ նրա շարունակությունն ա, էլի, հա, նրա շարունակությունն ա, ուրիշ ոչ մի բան։ Ուղղակի Հայաստանն էլ գուցե հայաթափվի, չեմ իմանում, ոնց կլինի էլի։